Եթե հավր 35% դեն հավաքում ընդհանուր, պարզավացնացնում դեղ։ Եթե են տվել հեռուստատեսության, չեին հաշվել պարզապես, պատահաբար ծույց էին տվել, բայց համաշխարհ է տեսել։ Մեր ասելիքը հենա, որ մենք առաջի ուզում ենք ինքն համերաշխություն ունեցել հայերեն սոլիդարնոստի։ Ռուսաստանի հետ, Ռուսաստանը պիկետներ կազմակերպել, միտիններ կազմակերպել մարդկանց հետ։ Եվ երկրորդ հերթ հիշեցնենք, որ Հայաստանը նույն վիճակում նույն տենդենցիաներն է, մենք էլ ունենք բալիկ ընտրություններ, որ ունում է նույն կեղծիքները։ Հովա հաղթել, ես մտածում, որ հաղթելը իրականում Եդինա Ռասիա կուսակցում, բայց հաստատ այդքան ձայն չի ավակել, չէր կարող այդքան ձայն ավակել։ Հենց դա է հարցը, ոչ թե ով է հաղթել, այլ թե ով է կերտել ընտրությունը։ Եթե հնարավորություն կա ավելի արդար ընտրություններ անցկացնել, դա պետք է արի։ Да мне безразлично к тому, что выборы могут быть фальсифицированы, не безразлично к тому, что выборы бывают фальсифицированы, и в России это было сделано точно, потому что огромное количество людей, столько случаев, которые показаны в том же интернете, из-за которых люди выходят на улицы, если бы не было фальсификации выборов, столько людей бы не вышло. Если бы не было бы такого резонанса на то, что произошло, на фальсификацию выборов, столько людей бы не вышло. Это о чем-то говорит, то, что столько людей выходит, то, что сотни тысяч людей выходят на улицы для того, чтобы показать то, что они не согласны, это говорит о том, что что-то не так. Мы համատեղել ենք Ռուսաստանը եւ Հայաստանը, որտեղ նույն ինչ որ քերտիկան դերը կատարում նույնն է այստեղ։ Մենք այս ցուցադրում ենք մեր ընտրությունները, իրոքից ոնց են դա կատարվում։ Այսինքն մարդիկ գալիս են ընտրում են ինչ որ ուրիշ կուսակցություն եւ գալիս են արդեն վերջում հաշվելիս կեղծում են։ Այն տրանքային կուսակցություն, անվավեր։ Միակ կուսակցություն, վավեր։ 127% ձայնով հաղթեց միակ կուսակցությունը։